Բարի երեկո։ Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում ողջույն Արցախ հեռուստանախագիծն է։ Այսօր բուժաշխատողի օրն է։ Մենք շնորհավորում ենք առողջապահական համակարգի բոլոր աշխատակիցներին և շնորհակալություն հայտնում անձնուրաց աշխատանքի համար։ Շատ հաճախ ձեր նվիրումով ու հոգատարությամբ դուք ոչ միայն փրկում եք մեր կյանքը, այլ ստիպում վերաիմաստավոր լինել, վերակենդանացնում եք մեր հավատը։ Մեր բժիշկները միշտ մեր կողքին են օրվա ցանկացած ժամին։ Սակայն չմոռանանք, որ բժիշկների կողքին են բուժքույրերը, մայրապետները, ում գործը պակաս կարևոր չէ։ Նրանք են մեր կողքին մնում, երբ իր աշխատանքը ավարտում է բժիշկը։ Ավելի քան 80 տարի միջին բժշկական աշխատողների դարբնոցն է Ստեփանակերտի Թամարա Քամալյանի անվան պետական բժշկական քոլեջը։ Այսօր մենք տաղավար ենք հրավիրել Հանրապետության վաստակավոր մանկավար Էդվարդ Մուսայելյանին, ով բժշկական քոլեջում տարբեր տարիներին տարբեր պաշտոններ զբաղեցրել և ինչ այսօր շարունակում է իր գիտելիքներն ու փորձը փոխանցել երիտասարդ ծերունդին։ Բարև ձեզ, պարոն Մուսայելյան։ Բարև։ Շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Նախ ուզում ձեզ շնորհավորել ձեր մասնագիտական տոնիկա արթիվ, որտեղ այն բոլոր մարդիկ, ովքեր առնչություն ունեն առողջապահության ոլորտի հետ, այսօր նրանց տոնն է։ Մենք շնորհավորում ենք և ձեզ երկար տարիների բարգավաճ աշխատանք ենք ցանկանում։ Շնորհակալ։ Նախ երևի խոսենք քոլեջի առաքելության մասին։ Առաջին քոլեջը պատրաստվում է մինչ բժշկական մասնագետներ մեր հանրապետության բոլոր բժշկական հիմնարկների համար, մեր ցանկացած հիվանդանոցներում, պոլիկլինիկաներում, նամանավան գյուղական բուժկետերում հիմնականը մեր շրջանավարտներն են աշխատում։ Ես դա ընդգծված ձևով եմ ասում, որ գյուղական գյուղաբնակների առողջապահությունը իրականացնում են մեր շրջանավարտները։ Այնտեղ բժիշկներ չկան, խոշոր գյուղերում են, որ բժիշկ կա մեկ կամ երկու բժիշկ, այս մնացած բոլոր գյուղերում կամ բուժքույրն է, կամ բուժակն է, կամ մանկաբարձն է, որոնք օրը գիշեր իրականացնում են բժշկական սպասարկումը գյուղաբնակներին։ Այդ մեկ, բացի դրանից, մեր շրջանավարտները մեծ մասը աշխատում են բանակի բժշկական հիմնարկներում, նամանավան տղաուսանողները, տղաավարտածները և էլի չափազանց մեծ ներդրում ունեն բժշկական ասպարեզում այդ մասնագետները։ Ընդհանրապես ինչպես է իրականացվում ընդունելությունը քոլեջ, ինչպես է կրթությունը իրականացվում հիմնական կրթության հիման վրա, թե արդեն ավագ դպրոց ավարտելուց հետո են դիմում ձեր մոտ։ Ընդունելությունը իրականացվում է եւ 9-րդ դասարան ավարտածներին եւ 12-րդ դասարան ավարտածներին։ 9-րդ դասարան ավարտածները մեզ մոտ սովորում են 4 տարի տևողության, որտեղ հենց առաջի կուրսում նրանք այն դպրոցական առարկաները են ասում, որ նրանք դեռ չեն հասցրել այնտեղ։ Սկսած երկրորդ կուրսից արդեն բժշկական առարկաները միջև վերջ։ Իսկ 12-րդ դասարան ավարտածները ընդունում են երկրորդ կուրս, այդ հենց երկրորդ կուրսից էլ որոշ բժշկական առարկաներ են ստանում, օրինակ անատոմիան, ֆիզիոլոգիան, քույրական գործ առարկաներն են ստանում, իսկ երրորդ, չորրորդ կուրսերում զուտ բժշկական առարկաներ են սովորում։ Ու դառնում են հիմնականում 3 մասնագիտություն, 4 մասնագիտություններ գծով են ընդունելությունը կատարում՝ բուժքույր, մագաբարձական, մագաբարձուհի բաժին, ռազմակաբուժական բաժին և դեղագործական բաժին, բաժնում են մեզ մոտ սովորում։ Կան, այո, եկողները, ցանկացողները շատ են, դրիվ կերպով խմբերը, ուսումնական խմբերը համալրվում է և նրանք տարվա ընթացքում մեզ մոտ ստանում են համապատասխան տեսական գիտելիքներ, իսկ հիվանդանոցներում են ստանում են գործնական գիտելիքներ։ Հիմնականում այսպես է դրվածքը մեզ մոտ։ Առավոտյան ժամերին տեսական դասերն են լսում մեզ մոտ, իսկ ընդհանրակ առավոտյան ժամերին հիվանդանոցներում պրակտիկան են անցնում, իսկ այդ երրորդ, չորրորդ կուրսեցիներին են վերաբերվում։ Իսկ առաջին երկրորդ կուրսեցիների, որոնք հիմնականում առավոտվանից են դասեր սկսում և օրվա ընթացքում այդ ծրագրով նախատեսված ուսումնական պլանով նախատեսված դասերը ավարտում են։ Իսկ ինչպես է ընդունելությունը իրականացվում, քնությունով, թե ուղղակի հարցազրույցով։ Առաջներում ընդունելությունը իրականացվում էր քնությունների ձևով։ Նույնիսկ երկու քնություն կար։ Հայոց լեզուից գրավոր էին հանձնում, թելադրություն էին հանձնում և կեսաբանությունից էին հանձնում։ Իսկ սրանից մի քանի տարի առաջ, մի 7-8 տարի առաջ այդ քնությունները նախ Երևանում վերացրին, Հայաստանում վերացրին, հետո էլ մեզ մոտ վերացրին ընդունելություն։ Հիմա առանց որևէ քնության թղթերը հանձնում են և գալի սովորում են, դա ինչ-որ ձևով բացական ձևով է ազդումի հարկե բնություն, որովհետև ընտրություն չկա։ Ընտրություն առաջ քնությունը, ընդունելության քնությունը բոլոր դեպքերում ընտրություն է։ Շատ թե քիչ առաջինը գալիս էին նրանք, որոնք այդ մասնագիտությունը սիրում էին, իրենց դասատուների խորհրդով, դպրոցական դասատուների խորհրդով էին գալիս մեզ մոտ, մեկ ասում էր, հա կեսաբանությունից լավ ես պատրաստ ես գնա, իսկ բուժկության մեծ մասը դա կեսաբանություն է։ Կամ
հայոց լեզուն մեր պետական լեզուն է, անպայման էլի պետք է, որ ընդունված ուսանող լինի գրագետ։ Իսկ հիմա այդպես չկա, հարցազրույց հետ չկա, գիտել չկա հարցազրույց։ Գալիս թղթերը հանձնում են և տոնորերը ստիպած, քանի որ այդ որոշում չկա, որ ոչ մի քննություն, ոչ մի հարցազրույց չկա, նրանք ընդունում են և նրանք սովորում են։ Իհարկե տազնում են ուսման հետագայում ուսման որակի վրա է ազդում։ Այն ուսանողը, նախկին դպրոցական աշակերտը, որը 9 տարի կամ 12 տարի սովորել է դպրոցում և այն գիտելիքներից չի ցուցաբերել, ինչ որ անհրաժեշտ է ուսումնական բժշկական հաստատությունում, իրեք տարվա ընթացքում կամ 4 տարվա ընթացքում ինքը ինչ կարող է անել։ Շատ է ճայում, ագարժական կոլեկտիվը, դասղեկները, բոլոր դասատուները, դասատուները, ղեկավարությունը կաշվից դուրս է գալիս, որ նրանց ստիպենք, սովորեն և այլ, պայմաններ ստեղծենք և այլը, բայց ոչ բոլոր դեպքում է մեզ հաջողում տա անել և իհարկե նրանք, ովքեր որ բացարձակ կերպով վատ են սովորում կամ այդ ներքին կարգապահության չեն, նրանք հեռացվում են։ Ուսումնարային հեռացում, այդպիսիները կան տարվա ընթացքում ամերիկից 5-6 հոգի հեռացում են, հենց այդպիսիները։ Այսինքն չնայած ընդունելություն առանց մրցույթի է, սակայն ընթացքում զտվում են։ Այո, այո, ընթացքում այդ ճիշտ է, ուսումնարանի տնօրինությունը աշխատում է և այդպիսիներից ազատվել։ Նրանք իհարկե վատ օրինակը միշտ վարակի չէ լինում։ Բացի դրանից առողջապահության ոլորտում թույլերը պետք չեն։ Մենք հիվանդի հետ գործ ունենք, ոչ միայն մարդու առողջության, հիվանդ մարդու հետ գործ ունենք։ Դրա համար, եթե ինչ-որ մասնագիտությունների գծով, ինչ-որ թերի այդպես գիտելիքներ լինի, մեզ մոտ թերի գիտելիքներ չպետք է լինի, մեր թերի գիտելիքները դա լինի բժիշկ, դա լինի միջին բժշկական աշխատող, մեր սխալը հիվանդի մահն է։ Դրա համար և եկածը պետք է այդ մասնագիտությունը սիրի, և պետք է նա պատրաստ լինի, աշխատասեր լինի։ Ես մի հետաքրքիր բան ասեմ, էլի, ավելի քան 40 տարի է ստեղ դասավանդում եմ, ես հիշում եմ 70-80-ական թվականների մեր ընդունվածների, ուսանողների մակարդակը և հիմա։ Հիմա չի կարելի, հիմա եկած աշակերտները կամ այդ որ դպրոցի տակ նրանք հավելի զարգացած են, նրանք հավելի լայն մտահորիզոնի դեր երեխաներ են։ Ժամանակակից տեխնոլոգիաներն են դրան նպաստում, վերջ-վերջո էվոլյուցիան է դրան նպաստում, այդ պարզ է։ Բայց այն 70-ական, 80-ական թվականները եկա ասեք, նրանք ավելի կարգապահ էին, նրանք ավելի պատասխանատու էին։ Ես հիշում եմ, նրանք հենց 5 րոպե դասամիջոցի ժամանակ անպայման լեկցիայի կամ դասագիրք վերցրած սովորում, մեր պատրաստում էր, որ իսկ հիմա այդպես ինչ չկա։ Հիմա այն պատասխանատվություն, այն կարգապահությունը, այն, որ առաջ է եղել ուսանողների կողմից, թեկուզ տնօրինությունը կաշվից դուրս է գալիս, դասավանդող դասատուները, բժիշկները կաշվից դուրս են գալիս, որ նրանց մոտ սեր հետաքրություն ստեղծեն դեպի բժշկությունը, բայց միշտ չի, որ ցանկացած հաջողություններ մենք հասնում ենք։ Այսա երևի այդ պրոբլեմը և դպրոցներում կա, և բարձրագույն ուսումնական հաստատություններում կա։ Ես միշտ մեր մակավարժակ խորհրդի նիստերում ասում եմ, որ դրա վրա հատուկ ուշադրություն դարձնենք։ Շատ խելոք երեխաներ կան մեզ մոտ, այն մի օրինակ ասեմ, անցյալ տարի մեր շրջանավարտներից 10 հոգի տղա, 10 շրջանավարտներ դիմում էին տեղ, որպեսզի ընդունեն Երևանի հեռարձակման բժշկական համալսարան, նրանցից 5-ը ընդունվել են բարձր բալերով, չափազանց բարձր բալերով ընդունվել են։ Այն հիմնեն հիմա այն պատրաստման այս տարի 2 հոգի են ակնություն տվել, երևի նրանք են ընդունվել, դա էլի մեծ հաջողություն է։ Տարեկան 2-3, ասում եմ, անցյալ տարի միանգամից 5 հոգի են ընդունվել հեռարձակման բժշկական համալսարան, նախորդ տարիներն են ընդունվել և նրանք ավարտելուց հետո վերադառնում են Ղարաբաղ, որպես բժիշկներ աշխատում են մեր առողջապահության համակարգում։ Դրա պես դա ամենաճիշտ տարբերակն է, չէ՞, որ բժշկական գնացող երեխաները սկզբից անցնեն բժշկական քոլեջով։ Իհարկե, այն չի, այն ինչ, որ դպրոց ավարտելուց հետո է գնում բժշկական համալսարան ընդունում, այն ինչի, որ գալիս է մեզ մոտ, առաջինը մեզ մոտ եկողը նա բժշկությունը սիրում է, հո պատահական մարդ չի, որ գալիս է, նա ուրեմն ինչ որտեղ բժշկությունը սիրում է, որպես այդ մասնագիտությամբ հետո գնա շարունակի, կամ եթե չշարունակի էլ բուժքույր աշխատի, բուժակ աշխատի, մանկաբարձուի աշխատի, այդ մեկ։ Երկրորդը արդեն բժշկական տեսական գիտելիքներ ունի, որովհետև բժշկական մենք այդպիսի առարկաներ, մի վիրաբուժությունը, թերապիան, մանկական իմանություններ, մանկաբարձություն, գինեկոլոգիա, վարակիչ իմանություններ, այդպիսի զուտ բժշկական առարկաներ ենք անցնում,
Արական էին խնդրում եւ նրանցից շատերը ցանկություն ունեն գնան շարունակեն իրոք Այո իհարկե դա շատ ճիշտ է որ անպայման քննություն պետք է լինի մշակական համալսարան ունենելու համար երբ խիստ քննություններ ամենի սլավերի սլավերը պետք է ունենեն դա եւ եւ այդպես էլ կա անցյալ տարի կրկնում եմ այդ 10 հոգից 5 անցել այն 5-ն էլ են ունենել բայց հետո ինչ-ինչ պատճառներից իբրե բալերի չի երեկել բան նրանք դուրս մնացին Հասկ, ընդհանրապես ինչքան շրջանավարտ եք տալիս տարին։ Այս այսօրվա վրա մեզ մոտ 450 ուսանող ունենք։ Այդքանի պահանջարկը կա։ Շատերին թվում է, թե պահանջարկը չկա։ Եվ իրոք որ դրան այդքանի պահանջարկ չկա։ Բայց ես հիմնավոր եմ, էլի, որ դա շատ ճիշտ է։ Առաջին դա նաև որ այսօրվա վրա մենք գտնում ենք պատերազմական իրավիճակի մեջ։ Պայմանագիր չկա մեր հակառակորդի հետ չարձակվելու պատերազմը սկսելու պայմանագիր չկա։ Վաղը մի շուտ կարող է պատրաստ լինի, բայց բժշկական մասնագետը միշտ էլ պետք է։ Այս այդ փորձը մեր դարը 90-ական թվականների պատերազմի տարիները, այս ապրիլյան պատերազմի տարիները մեր միջին բժշկական մասնագետները շատ-շատ զինվորների հետ միասին, սանիտարական պայուսակի հետ միասին, նրանք քանի զինվորների կյանքեր փրկել, տասնյակ բժիշկների հետ միասին, տասնյակ հարյուրավոր ինչու տասնյակ հարյուրավոր զինվորների կյանքեր փրկել։ Այդ մեկ, մյուս կողմից մեր ուսումնարանը ունի եւ սոցիալական նշանակություն։ Ստանալով բժշկական կրթություն, նրանք բոլորը ուզածությունը մայր են դառնում, ծնող են դառնում, ընտանիք են կազմում, իսկ այդ բժշկական մասնագիտությունը իրենց տանը միշտ պետք է։ Այո։ Այս սովորական ծրուսկում նա սովորական կոմպրեսներ կատարել, նա սովորական հոգնա կատարել, նա դրանք պրոցեդուրաներ են, որոնք մենք մոտ սովորում են նրանք։ Եվ իրենց երեխաների, իրենց ընտանիքի անդամների միշտ դա պետք է գալիս, դա այդ սոցիալական նշանակությունն է։ Եվ երրորդ ամենակարևորներից մեկը, քիչ առաջ ես ասեցի, գյուղական առողջապահությունը իրականացնում են մեր շրջանավարտները։ Շատերը թոշակ են անցնում միջին բժշկատողներից, թե քաղաքի հիվանդանոցներից, թե գյուղական, նրանց փոխարինող պետք է լինի, նրանց փոխարինող չէ, մեր ժանավարտներին փոխարինող, կամ բնական մեկը մահանում է, մեկը վերջել է, ուրիշ տեղը փոխում է, ուրիշ տեղը գնում, նրանց փոխարինողները անպայման պետք է լինեն։ Դրա համար, ավել թե ասենք, այո, պահանջարկը այդքան չի, բայց ինքնակառնելով այս հանգամանքները, նրանց այդքան մեզ մոտ սովորելը ճիշտ է, ճիշտ է սովորելը։ Այդուք նշեցիք, որ շրջաններից շատ են գալիս, համայնքներից շատ են գալիս երեխաներ, բայց ինչքան գիտենք, ուսուցումը հիմնականում վճարովի է ձեր մոտ։ Նման երեխաները, համայնքներից եկած երեխաների համար ինչ-որ օժանդակություն չկա նախարարության կողմից։ Դե օժանդակությունը էս է։ Չորը նաև տուն են բարձր։ Նախարարությունը շատ ճիշտ որոշում է ունենալ։ Շատ ճիշտ, ես եմ տալերիվ կերպով, որ թոշակ ստանան միայն լավ սովորողներ, գերազանց սովորողներ։ Եթե ուզում ես թոշակ ստանաս, լավ սովորի, առաջին հերթին լավ գիտելիքներ ստաց, երկրորդն է պետպատվերի հաշվի սովորի, բավական չի, որ ուսման վարձ չտալիս, թոշակել է ստան, թոշակել է ստան, դա շատ ճիշտ է, դա պայման է ստեղծում, որ ուսանողը շագրգրված լինի լավ սովորելու համար, լավ գիտելիքներ ստանալու և լավ սովորելու համար, բարձր գնահատականներ ստանալու համար։ Մյուս կողմից, դրան խանգարում է, որ մենք հանրակացարան չունենք, նրանք ապրում են վարձով, քաղաքի ցանկացած թաղամասում մեր շրջանավարտներ վարձով են ապրում, ուրեմն նրանք համ ուսման վարձ պետք է տան, համիսը 17,000 ռուբլի, համ էլ տան վարձ պետք է տան, և քանի որ հանրակացարան չունենք, ստիպած նրանք շաբաթի մի անգամ պարտադիր կերպով գնում են գյուղ, գալիս մթերք բերելու և այլ էլի, դեղ տարբեր կեցաղային պայմաների, էլի տա էլի ծախս, ծնողների համար ծնողների այդ ուսանողը պահելը շատ և նյութական առումով և բարոյական առումով շատ դժվար է։ Դրա համար այդ դժվարությունները այն կլինի, որ լավ կլինի, որ հետագայում էլի, որ հանրակացարան, գուցե և ես իմ հետագայում, որ արդեն պայմանները ավելի լավ լինի, գուցե ավելի շենքային պայմանները լավ լինի, հանրակացարան լավ լինի, այն դեպքում իհարկե և ուսմամագարդակն էլ է բարձր լինելու, լավ լինելու։ Այնուամենայնիվ մեր դասղեկները ամենօրյա կշտնաջան աշխատանք են տանում և ուսանողների հետ, և նրանց ծնողների հետ, բացատրում են այդ մասնագիտության կարևորությունը, սովորելու կարևորությունը և որոշ չափով վիճակից դուրս են գալիս։ Այս կուզեմ անդրադառնանք մանկավարժական կոլեկտիվին ձեր։ Մեր մանկավարժական կոլեկտիվում ամեն տարի մարդիկ կան, կան և երիտասարդներ, կան և միջին հասակի, կա և իմ հասակի
մանկավարժներ, բժիշկներ, մանկավարժներ, դասավանդողներ, եւ շատ տենց թե ղեկավարության կողմից եւ թե ընդհանրապես նենց կուր կոլեկտիվ է, կուր մանկավարժական կոլեկտիվ է, բոլորի մոտ մեծ պատասխանատվություն կա դեպի հանձնարարված մանկավարժական աշխատանքը, անպայման տենց մինչև դասարան մտնելը ես աչքի տակով նայում եմ, էլի անց եմ կացնում, որ մինչև անը աչքի տակով չի պատրաստում դասախոսը, մինչև լսարան մտնելը, որ ես թեման ավելի մատչելի, ավելի գրագետ մատուցի ուսանողներին, եւ դա շատ լավ է, շատ լավ է, մարդը էլի կարող է մոռալ, բայց որպեսզի ուսանողի մոտ ավելի լավ գիտելիքներ կտա, ավելի կայուն տեսական գործնական գիտելիքներ կտա, իրենց վրա նրանք աշխատում են։ Դրա վրա մեծ ուշադրություն դարձնում իհարկե տնօրինությունը, մակավարժական ուսումնական մասը, դասվեկները, դրա վրա հատուկ ուշադրություն են դասալուսուններ են կազմակերպում, կոնֆերանսներ են կազմակերպում, գիտապրակտիկ կոնֆերանսներ են կազմակերպում, հենց այդ դասապրոցեսը ավելի կատարելի գործելու, ավելի լավ իրավիճակի մեջ բարելավում։ Նաև բժիշկներն են դասավանդում ձեր մոտ։ Այո, նաև իհարկե մեր դասախոսների մեծամասնությունը բժիշկներ են, եւ այդպես էլ միշտ եղել է։ Արդեն այս տարի սեպտեմբերի 1-ին 85 տարին լրացել է մեր ուսումնարանը, եւ բժիշկները, եթե գործնական պրակտիկան նրանք հիվանդանոցում պոլիկլինիկաներում աշխատում են, մեզ մոտ էլ ստիպած տեսականորեն են նրանք դառնում։ Մեր քաղաքի նախկին եւ միջին եւ ավագ սերնդի բոլոր բժիշկները մեր դպրոցով են ածել, ուսումնարանում են դասավանդել եւ դարձել են շնորհալի եւ բժիշկներ եւ մանկավարժներ։ Դարձից շատ-շատեր են մեր քաղաքում աշխատում են։ Ես չեմ ուզում, ես գրքում նշված է, այդ մեկ մյուս կողմից մեր ուսումնարանը, նույն հիմա քոլեջ է կոչվում, էլի, առաջները մեր պատրաստ են եղել միջին բժշկողների վերապատրաստման դասընթացներ։ Այո, այն աշխատողները եկել են մի ամսվա ընթացքում, երկու ամսվա ընթացքում ավելի են կատարելագործվել, ասենք թե վիրաբուժական բաժանմունքում աշխատող բուժքույրերը, թերապևտիկ բաժանմունքում աշխատող բուժքույրերը մի ամսվա, երկու ամսվա կուրսեր են ածել եւ իրենց դաստագիտական մակարդակ ավելի են կատարելագործել, ավելի են բարձրացրել։ Լավ կլինի, որ տա վերականգնի, հիմա ես քանի տարի այս վերջին 5-6 տարում է այդ կուրսերը չկա, լավ կլինի, որ տա վերականգնի, լավ կլինի, որ այդ բուժքույրերը մի ամսով, գուցե երկու ամսով, նամանվան գյուղական բուժկետերում աշխատողները բոլոր դեպքերը մոռանում են, երբ որ նրանք գան այդ կուրսերը անցնեն եւ իրենց մասնագիտական մակարդակը բարձրացնելու նպատակով էլ դա կատարվի։ Այո, ես ուզում ենք անդրադառնանք նաև ձեր տղա ուսանողներին, որովհետև նրանք կարող են նաև իրենց գիտելիքները արդեն բանակում ծառայեցնել։ Նրանք հասցնում են ուսումը ձեր մոտ ավարտեն, այնուհետև գնան ծառայության։ Ինչպես է իրականացվում դա։ Այո, ես առաջներում ես ինքդ ունեմ 20-25 տարի առաջ, այսքան տղաներ չէին գալիս։ Հիմա շատ են գալիս տղաները, եւ դա շատ լավ է, շատ լավ է, որովհետեւ այդ տղաները համալրում են բանակի բոլոր բուժ պրոֆիլակտիկ բաժանմունքները, նամանամատ հենց առաջնագույն աշխատող այդ գնդերում, հետո բժշկական զինվորական այդ մեր տղա մասնագետները բժշկական ծառայություն են մասնակցում, բայց քիչ առաջ ես ասեցի, լավ կլինի եւ կրթության նախարարությունը եւ պաշտպանության նախարարությունը մի ընդհանուր համաձայնության կան թողնեն այդ տղաները ավարտեն, ավարտելուց հետո արդեն որպես պատրաստ մասնագետներ տանեն բանակում, որպես նրանք ծառայեն։ Այսինքն կրթությունը կիսատ է մնում եւ իրենք ծառայություն են։ Այո, այո, դառնում է կիսատ պատրաստ մասնագետ, այնտեղ արդեն նա ոչ լրիվ տեսական եւ ոչ էլ գործնական գիտելիքներ ունի, թեկուզ նա շատեր աշխատում է բուժկետերում, բայց դա կիսատ պատրաստ մասնագետ է, նա դիպլոմ չունի, նա դեռ չի ավարտել։ Այ այս մոմենտի վրա լավ կլինի, որ ուշադրություն դարձնենք եւ միասին առաջներում այդպես էր, էլի քիչ առաջ ես ասացի, թողնում էին, ավարտում էին, դառնում էին դիպլոմ էին ստանում, ավարտում էին, նոր միան տանում էին բանակ, դեռ գնում էին որպես բուժակային աշխատում։ Շատ լավ, ցավոք սրտի մեզ հատկացված ժամանակը մոտում է իր ավարտին, ես ուզում եմ վերջում ձեզ էլ հնարավորություն տամ, որ դուք ձեր գործընկերներին շնորհավորեք մասնագիտական տոնով։ Շնորհակալություն ձեր հրավերի համար։ Երկրորդը իհարկե այսօր բուժաշխատողների օրն է, ես եւ բուժաշխատող եմ եւ մանկավարժ եմ, ես վերջացրել եմ Երևանի համար առաջի բազային բժշկական քոլեջը եւ Բաքվի պետական մանկավարժական համալսարանի կենսաբանության բաժնի, այն ժամանակ, այն սովետական ժամանակ եմ վերջացրել, ես ինձ հաշվում եմ եւ մանկավարժ եւ բժշկական աշխատող,
թող իմ կոլեգաներին, բժշկական աշխատողների տոնորը, այսօր մասնագիտական տոնորն է, շատ-շատ շնորհավոր լինի, թող նրանց հետ դժվար կշնաձան աշխատանքը միշտ հաջողություններ նրանց ուղեկցի և բոլորին քաջառություն։ Իսկ նաև ձեր ուսանողները արդեն նրանց մասնագիտական տոնել է, իրենց հետ ինչ-որ միջոցառումներ կազմակերպում եք այսօրվա արդի։ Այո, հենց էր ուսանողական, երբ ուսանողության օրն էր, այդ օրը մեզ մոտ մեծ միջոցառում էր կազմակերպվել, և կուլտուրական, և նենց հայոց լեզվի դասատուն են, մնացածները այդպես ուրիշ արիշներ են լինում, որ այդ տոների կամ այդ բանի արդի կազմակերպում են, այդպես միջոցառումները հաճախակի են մեզ մոտ կատարվում։ Իսկ բուժաշխատողի Եվ մանկավարժական օրն ենք մեկնշում և բժիշկների օրն ենք մեկնշում, տարին երկու անգամ, առաջներ երկու անգամ։ Ավելի լավ երեկ է։ Ավելի լավ է, իհարկե, ավելի լավ է, դա։ Արդեն երկու առիթք ունենաք։ Այո, այո։ Եվ աշտա շատ լավ է դա։ Իհարկե կարևոր չէ այն, թե որ ոլորտին եք դուք պատկանում, այսինքն ում է կցված, որ նախարարության է կցված առողջապահության, թե կրթության, բոլոր դեպքերում կրթության մասնագետները մեզ միշտ մեթոդական օգնություն են ցույց տալիս, միշտ կրթության նախարարության մասնագետները միշտ ամեն տարեկան մի քանի անգամ գալիս են, ստուգում են, ցույց են տալիս, մեթոդական օգնություն են ցույց տալիս, իսկ բժիշկներն են, առողջապահության նախարարներ, մեկ ուսումնական պլանը երբ որ կազմում ենք, այդ երկու նախարարների համաձայնությամբ ենք, այո, որպեսզի մասնագետները ճիշտ է, պատրաստվում ենք առողջապահության նախարարության համար, բայց մեթոդական կողմը կրթության նախարարությունը իրականացնում, դա մի կողմից էլ ճիշտ է, որ միացված, միացած ձևով է։ Իհարկե կրթական ծրագիր, ես այդ կիսա թողեցի իմ խոսքը, որ իրականում դա չէ կարևոր, թե դուք կրթության նախարարության կազմում եք, կարևոր այն է, որ դուք իրականացում եք ձեր առաքելությունը առողջապահության ոլորտում։ Հա, և ճիշտ է, որ հետո նորից եմ կրկնում, կրթության նախարարության լավագույն մասնագետներ կան, մեզ օգնություն են ցույց տալիս, ուսումը ավելի բարձր մակարդակով կազմակերպելու համար, ուսման պրոցեսները և ուսման և դաստիարակության պրոցեսը նրանք ավելի լավ են իման միարկե։ Իսկ առողջապահության նախարարությունն էլ մեզ ավելի լավ բժիշկների առաջարկում որպես դասավանդողներ, բոլոր բժիշկները չեն կարող դասավանդել, և միևնույն ժամանակ մանկավարժական գործը պետք է սիրի, պետք է ուսանողի հետ աշխատելը սիրի, և այդպեսի բժիշկ մանկավարժներ մենք շատ-շատ ունենք, շատ օրինակների բժիշկ մանկավարժներ ունենք, որ և ուսանողներն են սիրում, և իրանք են այդ մասնագիտությունը տեսականը սիրում, և բարձրանում են նրանց և տեսական, և մակարդակը, և գործնականը դեղ հոսպիտալում կամ հիվանդանոցներում նրանց մակարդակը աշխատում։ Շատ լավ, շատ շնորհակալություն, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ, շնորհավորում ենք առողջապահական համակարգի բոլոր աշխատակիցներին, նաեւ քոլեջի եւ մանկավարժական կոլեկտիվը եւ աշակերտներին, ուսանողներին։ Իսկ մեր եթերը շարունակում է գոյամարտի հավելվածը։ Մնացեք Արցախի հանրայինի հետ։ Ցտեսություն։Բանակի Տիգրանակեր զորավարժանում օրերս անց է կացվել գումարտակային մարտավարական զորավարժություն մարտական հրաձգությամբ։ Զինծառայողների պատրաստվածությանն ու զորավարժության ընթացքին հետևել են ինչպես զորամասի իրամանատարությունը, այնպես էլ պաշտպանության բանակի բարձրաստիճան սպայակազմի ներկայացուցիչները։ Զորախաղերը նպատակ են հետապնդել կատարելագործելու ժամկետային զինազնակազմի և սպայակազմի ունակություններն ու գիտելիքները։ Պայմանական մարտադաշտում զինծառայողները պաշտպանությունից անցել են հակահարձակման, օգտագործելով նաև զրահատեխնիկա։ Զորախաղերի ներգրաված ազնակազմը իր առջև դրված խնդիրը կատարել է հստակ, ցուցադրելով մարտական տեխնիկան և հրաձիգային զինատեսակներին տիրապետելու բարձր վարպետություն։ Ազնակազմը տվյալ զորավարության ժամանակ և մարզվել է և պաշտպանողական թեմայով, նաև երկրորդ էշելոնի վաշտը կազմակերպելով հակագրո, նաև արձակողական թեմայով վերականգնելով առաջնային եզրի դրությունը։ Եվ տանկային դասակը և մոտորաձգային վաշտը, ինչպես նաև S-60 կրակային աջակցման վաշտի մեկ դասակը իրենց առջև դրված մարտական խնդիրը կատարել են գերազանց։ Զորավարությունը անց եք ասել բարձր մակարդակով, անձնակազմը տիրապետում է իր խնդիրներին, սպայական կազմը իրենց առջև դրված խնդիրները կատարել է բարձր մակարդակով, գումարտակը պատրաստ է մարտական գործողությունների ժամանակ ճնշել հակառակորդի ցանկացած ոտնձգություն։
մարտական խնդրի աջող իրականացումը զինծառայողներին հաղորդել է նոր երանդ ու ոգի, ինչն էլ իհարկե զորավարժության գլխավոր նպատակներից է եղել։ Հրամանատարությունը լիրերթին ամոզվել է, որ ենթակա զինազնակազմը հարկ եղած դեպքում ուսումնական թիրախների փոխարեն նույն արդյունավետությամբ կգործի նաև իրական մարտական պայմաններում։ Պաշտպանության բանակի 2017 թվականի պատրաստության պլանի համաձայն առանձին վերանորոգման վերականգնողական բազայում օրերս հրամանատարական հավաքներ են անցկացվել Պաշտպանության բանակի միավորումների և զորամասերի զրահատանկային, հրթիռահրետանային սպառազինության և ավտոծառայության պետերի, ինչպես նաև տեխնիկական մասերի ավագ սպաների և հրետանու պետերի սպառազինության գծով տեղակալների մասնակցությամբ։ Հավաքների ղեկավար կազմը պարապմունքները պլանավորելիս հաշվի է առել այն առաջնահերթ ուղղությունները, որոնք առավել մեծ ազդեցություն ունեն ստորաբաժանումների ընդհանուր մարտունակության վրա, նպատակ ունենալով շտկել նշված ոլորտներում տեղ գտած բաց թողումները և հասնել ծառայության կազմակերպման առավել բարձր մակարդակի։ Նպատակներն են տեխնիկական ապահովման, պաշտոնատար անձանց տալ տեսական և գործնական գիտելիքներ, քննարկել ներկա դրությամբ զորամասերում տեխնիկական ապահովման խնդիրները, զորամասերում առկա առաջավոր փորձը և այն տարածել նաև մնացած զորամասերում։ Պարապմունքների հիմնական շեշտը դրված է մարտավարական և մարտավարամասնագիտական պատրաստության վրա։ Հավաքներում բացի մարտավարական և մասնագիտական հարցերից ուշադրություն էր դարձվել նաև ապահովման, այս կամ այն բնագավառի աշխատանքների պլանավորման, հաշվառման և հարակից մյուս խնդիրներին։ Հաշվի առնելով հանգամանքը, որ պաշտպանության բանակի սպառազինությունը և ռազմական տեխնիկան շարունակ արդիականացվում են, ոլորտի պատասխանատունները ձգտում են անել ամեն ինչ, որպեսզի մասնագիտական պատրաստությունը հետ չմնա տեխնիկական առաջընթացից։ Տվյալ հավաքները կարևորվում են նաև այս համատեքստում։ Հավաքների ընթացքում քննարկվում են նաև վերջին ժամանակներից բանակը համալրված նոր սպառազինության և տեխնիկայի շահագործման կարգը, դրանց համար անհրաժեշտ պայմանների ստեղծման հնարավորությունները և հաշվի են առնվելու այդ բոլորը։ Հավաքները եզրափակվեցին ստուգարկներով, որոնց արդյունքում նախանշվեցին այն հիմնական ուղղությունները, որոնք պետք է առաջնային լինեն մասնակիցների համար առօրյա ծառայության կազմակերպման և հրամանատարական պատրաստության գործընթացները, այսուհետ առավել հասցեական ու նպատակային իրականացնելու առումով։ Սովորիր, խիզախիր, հաղթիր։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության գեներալ լեյտենանտ Քրիստափոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանը հայտարարում է 2017-2018 ուսումնական տարվա ընդունելություն։ Վարժարան ընդունվելու համար կարող են դիմել հանրակրթական դպրոցի 9-րդ դասարանն ավարտած պատանիներն ու աղջիկները։ Ընդունելության համար անհրաժեշտ է քննություն հանձնել ֆիզկուլտուրա առարկայից և անցնել համապատասխան բուժ զննում։ Մյուս առարկաների համար 5 են հանդիսանում հանրակրթական դպրոցի 9-րդ դասարանում ստացած ավարտական քննությունների արդյունքները։ Ուսման պայմաններին և ընդունելության կարգին վերաբերող հավելյալ տեղեկատվություն կարող եք ստանալ տարածքային զինկոմիսարիատներից։ Ստեփանակերտի համար 5 հիմնական դպրոցի նախնական զինվորական պատրաստության դասասենյակը օրերս անվանակոչվել է դպրոցի շրջանավարտ ապրիլյան պատերազմում նահատակված մայոր Ռուդիկ Մովսիսյանի անունով։ Ներկաները Ռուդիկի հարազատներն ու ընկերներն են, դպրոցի ուսուցիչները և աշակերտները։ Մեկ տարի անց վաստակավոր սպայի, հոգատար ծնողի և սիրելի որդու կերպարը թարմ է բոլոր նրանց ճանաչողների հուշերում։ Կարոտնուցավն էլ զսպում է միայն հպարտությունը։ Մենք պետք է միշտ հիշենք մեր հերոսներին և սովորեցնենք մեր սերունդին, որ պետք է լինեն խիզախ, հայրենասեր, ուժեղ, կանգուն։ Այնուհետև դպրոցի ակումբում անցկացվել է հուշ ցերեկույթ։ Աշակերտական կազմը հանդես է եկել հայրենասիրական երգերով ու բանաստեղծություններով։ Վերիշելով Ռուդիկ Մովսիսյանի մտերիմներն ու հարազատներն են ելույթ ունեցել, նորավորելով հավերժի ճամփորդի ծննդյան տարելիցը։ Ռուդիկի հայրն էլ իր սփոփանքը գտնում է թոռների մեջ, համոզված է, որ միայն անօրինակ սխրագործություններով և հրեոսական ոգով կարելի է հայրենիքի սահմանները պահել անառիկ։ Հիշում ենք մեր Ռուդիկի իր ծառայության տարինեն, որ ուրած դպրոցում ուսում վերջացրել է և իր հասկացողությամբ, իր գիտակցությամբ ծառայության մեջ է մտել և մինչև վերջել ապրիլյան քառորյա պատերազմը ծառայել է ամենչով գաղափարական և հաստատում։ Միջոցառման ավարտին մայոր Ռուդիկ Մովսիսյանին հետմահու շնորվել է պատվավոր հետախույզի կրծքանշան։
Մեր այսօրվա պատումի հերոսը Արցախում չի ծնվել, բայց նրա արմատները զորություն են առել հայոց Արցախի պատմականակողմերից։ 1961 թվականի ապրիլի 8-ին, երբ հեռավոր Վոլգոգրադի մարզի Կոտովո քաղաքում Արցախցի հոր և գերմանուհի մոր Վաղարշակ և Էլվիրա Պողոսյանների հարկի տակ ծնվեց փոքրիկ հյուրան, իսկ այնուհետև իր մանկությունն ու պատանեկությունը կապեց ճնաշխարհի Ստեփանակերտի հետ, որոշող չէր կարող կանխած գալ, որ կանքն ու ճշտապահությունը միավորող ընտանիքում հասակ է առնում մի պատանի, ում Աստծո կամքով թե ճակատագրի բերումով վիճակված էր ընտրել հերոսանալու ճանապարհը։ Բայց նախքան այդ, նա դեռ պիտի ապրեր բոլորի նման, բոլորից տարբեր, և այդ նմանությամբ ու տարբերությամբ օր-օրի իմաստավոր էր սեփական կյանքը։ Փոքր հասակից նրա տարերքը երկաթն էր։ Իսկ երկաթը ամրության և կայունության խորհրդանիշ է, որն ինչպես հետագայում պարզվեց, չափազանց հարիր էր Յուրայի բնավորությանը։ Նրանում ամեն բան երկաթակուր էր, և սերը ընտանիքի հանդեպ, և ազնվաբարու ընկերությունը, և մարդասիրությունն ընդհանրապես։ Իր հասնության ճանապարհը հյուրան անցավ հանգիստ ու անաղմուկ։ Դպրոցն ավարտելուց հետո ծառայեց խորհրդային բանակում, իսկ այնուհետև Ստեփանակերտում հիմնեց սեփական ավտոնորոգման արհեստանոցը։ Պատմում են, որ նախքան 88-ի շարժումը Յուրայի ծննդյան օրը, ապրիլի 8-ին, ընկերները նրան նվիրեցին Անդրանիկի լուսանկարը, որն ապահում էր իր սենյակում, իսկ դրա փոքրացված տարբերակը կախել էր ավտոմեքենայի դիմապակուց։ Այդ տարիներին զրավարի լուսանկարը այլ խորհուրդ ուներ, և բացասաբար էր ընդունվում Բաքվին կամ Մահաճամարզային իշխանությունների կողմից, բայց հյուրան դա արել էր գիտակցաբար, և ինչպես հետագայում կպարզվեր, Անդրանիկից սիկող գաղափարները սկզբունքորեն ընդունելով, իսկ դրանց իրացնելու ժամանակը հեռու չէր։ Եկավ 1928-ի փետրվարը։ Մենոր տուն հարապարակ և ինքը ասել ավել տա հարապարակ իրանը հերթին բաց պատերազմի պատրասվել հարգը էր ես գործը պատերազմը պահանջում։ Իրականում այն ժամանակ շատ քչերն էին այդպես մտածում, և հենց հյուրան այդ սակավաթիվների մեջ այն բացառիկներից մեկն էր, ով խաղաղ ցույցերին և միտինգներին զուգընթաց իր արհեստանոցում սկսեց պատրաստել ու փորձարկել առաջին ինքնաշեն զինատեսակները, որոնք հետագայում իրենց մարտական կիրառությունը գտան սահմանամերձ հայկական բնակավայրերի ինքնապաշտպանական գործողություններում, և այդ ամենը անում էր հանգիստ ու ծածուկ, առանց շրջապատի ու հարազատների ուշադրությունը գրավելու։ Ամեն ինչ ծածուկ ա եղել, մենք իսկի չենք էլ իմացել, որ տենց բան կա։ Սկզբից իմացել ենք այն ժամանակ, որ հրապարակն էին դուրս գալիս, դրանից հետո արդեն պարզվեց, որ գալիս էին մեր տուն, գնում էին, էլի թաքուն էր ամեն ինչ լինում, էլի հետո կամաց իմացանք, որ տենց իրանք տենց բաներ ունես, բա որ հարցում ենք սենց բանով, ասում չէ, որտեղից գիտեք, տենց բան չկա, ասում։ 1990-91 թվականներին Յուրի Պողոսյանն իր ժոկատով արդեն ոմանականների դեմ ծավալված ինքնապաշտպանական մարտերում էր։ Դրանցից հատկապես առանձնացման արժանի է Հադրութի շրջանի Խանձաձոր գյուղի մերձակայքում տեղի ունեցած արշակատումը, որտեղ թշնամին առաջին անգամ ստացավ լուրջ հակահարված։ Ինչպես այդ, այնպես էլ Յուրիի մասնակցությամբ տեղի ունեցած հետագա ռազմագործողությունների հաջողության հիմքում ընկած էին հրամանատարական ընդգծված հատկանիշները։ Յուրան ասում էր կարճ և հստակ հրամաններ էր տալիս ինքը։ Մի անգամ, որ ասում էր իր հրամանները, մի անգամ էին հնչում, երկրորդ անգամ իր հրամանները պետք չէր մեկնաբանել կամ պարզաբանել ինչ-որ մի բան, պարզ կարճ հրամաններ էր տալիս, որը հասնում էր մինչև վերջի իր զինվորին։ Երիսը ճշմարիտ է ասված, որ պատերազմած պետների գործը, կազմերազմական մեծ խրագործները բնատուրազնվություն են պանջում այդ կատարողներից։ Յուրայի պարագայում այս ճշմարտությունն առավել քան տեղին է, քանի որ նրա մեջ ի սկզբանե միացված էր հայրենիքը սիրող մարդու և երկիրը պաշտպանող զինվորի բարձրարժեք գիտակցումը։
համոզվելու համար վկայակոչենք հերոսի մարտնկիրուշ պատմած հետևյալ իրական դեպքը։ 1991 թվականի սեպտեմբերի 23-ին Ստեփանակերտ ժամանած Բորիս Ելցինի եւ Նուրսուլտան Նազարբայևի պատվիրակության կազմում կային լրագրողներ, այդ թվում նաեւ Բաքվից։ Այդ օրն իր համախոհների հետ միասին Յուրան որոշում է պատան վերցնել ադրբեջանցի լրագրողին եւ վերջինիս փոխանակել օմոնականների կողմից առևանգված հայ գերու հետ։ Գործողությունը հաջող իրականացնելուց հետո ադրբեջանցուն բերում է իրենց տուն եւ տեղավորում սեփական բնակարանի սենյակներից մեկը։ Բացի կենցաղային նորմալ պայմաններ ապահովելուց, ամեն օր նրան հնարավորություն էր տալիս հեռախոսով կապվել իր հարազատների հետ։ Մի քանի օր անց հետագա ամերիկները ճշտելու համար ընկերներն այցելում են Յուրային և տեսնում, թե ինչպես է վերջինս նախաճաշից հետո ադրբեջանցու հետ նարդի խաղում։ Ի պատասխան տղաների զարմանքով լի հայացքներին Յուրան հանգիստ տոնով ասում է. «Այս պահին իմ դիմաց նստած է մեզ բոլորիս նման մարդ, այլ ոչ թե թշնամի»։ Այո, իրոք որ պատերազմ ասպետների գործը եւ յուրը եկատարածն ու նրապրած կյանքը իրողության ճշմարիտ հավաստումն է։ 1991 թվականի նոյեմբերին Յուրի Պողոսյանի միջոկան նախաձեռությամբ Ստեփանակերտի կոնդենսատորների գործարանում կազմավորվեց վերանորոգման առաջին ստորաբաժանումը։ Դերևս ձևավորման նախնական փուլում գտնվող ինքնապաշտպանության ուժերի համար դա բավականին կարևոր ձեռնարկում էր, քանի որ որոշ ժամանակ անց հենց այդ ստորաբաժանման հիմքի վրա պետք է կազմավորվեր բանակի ապագա վերանորոգման վերակազմողական բազա, բանակային մի կառույց, որ ինչպես պատերազմի տարիներին, այնպես էլ հետպատերազմյան շրջանում իրականացրած ռազմատեխնիկական կարևորության բազմաթիվ նշանակալից գործընթացներ։ Այսօր իրավամբ կարող ենք փաստել, որ այդ ամենի հիմքում ընկած էր ստորաբաժանման հիմնադիր հրամանատար Յուրի Պողոսյանի պրպտում միտն ու գործի վերածվող անսահման երևակայությունը։ Յուրան ուներ վառ երևակայություն եւ միշտ ձգտում էր ուղեղում ծնված յուրաքանչյուր լավ միտք կյանքի կոչել, պատմում է ականատեսը։ Մի անգամ, երբ ջոկատի տղաներով մեծ թաղլարում էինք, տեսնելով Մարշալ Խանթերյանցի տուն թանգարանի առջև կանգնեցված ինքնաթիռ հուշարձանը, ասաց. «Մի քիչ ազատ ժամանակ ունենամ, ինքնաթիռը բերելու եմ մարտական վիճակի եւ մենք ունենալու ենք նաեւ մարտական օդհուշ»։ Այս խոստովանությունը լոկ երևակայության արդյունք չէ, այլև ասածը գործի վերածող մարդու ցանկություն, մտահղացում, որն անկասկած կյանքի կոչվեր, եթե բայց այդ մասին ավելի ուշ։ Իսկ մինչ այդ Յուրան քչերի նման մտածում էր կանավորը բանակի ստեղծման մասին։ Իր զինակիցների հետ միասին գրոհում և վարգրավում է Ստեփանակերտում տեղակայված ԽՍՀՄ ներքին զորքերի օպերատիվ գնդի ստորադրությունն ու տեխնիկան, որում ինքնապաշտպանության ուժերի տրամադրության տակ հայտնված առաջին միավորի դեսանտի մարտական մեքենան։ 4-րդ կամավորական վարշտի կազմում որպես հրամանատարի սպառազինության գծով տեղակալ մասնակցում պաշտպանողական ու հակահարձակողական մի շարք մարտերի եւ հենց այդ մարտերի ընթացքում խփում առաջին թշնամական հրաստայինը։ Իվանյանի ազատագրման, Օջալուի ազատագրման օրն էր։ Ես գտնվում էի մի 3 կիլոմետր դեպի ձախ այդ մարտի ժամանակ եւ մեր աչքի առաջ տանկը դուրս է գալիս բոլորի հետևից։ Բոլորս չէինք սպասում, հենց տագնապով էինք հետևում, հետևակին արդեն ասեցրել էին, բայց հակառակորդը, երբ տանկով դուրս եկավ, սկզբից տանկը կրակեց երկու կրակոց եւ հետո Յուրի ղեկավարած ազնակազմը BMD-ից կրակ արձակելով խոցեց տանկը, տանկը շրջվեց, որ փախուստի դիմի, հետևից էլ խփեց, արդեն տեղում կանգ առավ։ Մենք տեսնում ենք, ինչպես էր ազնագազմը թողում, փախուստի էր դիմում, դեպի հակառակորդն էր գնում։ Եվ երբ դուրս է գալիս, արդեն մի կիլոմետրի չափ հասնում է մեզ այդ, ասպես ասած, կիսացուղակ, կարելի ասել, որ ընկել էր։ Հաղթանակա դուրս է գալիս, առաջինը, «Մարդիկ, շուտ արա մի հատ ռոլեսին գտիր, կամացում բերենք, մենք չունենք տանկը, սա իսկական տանկ է, ոչ թե BMD-ը», ասում, «իսկական տանկ է»։ Հազար 1992-ի սկզբներին մարտական գործողությունների աշխարհագրությունը գնալով ընդլայնվում էր։ Դասական պատերազմին վերածվող արճակատման պայմաններում զրատանկային ուժերի դերն օր-օրի ավելի էր ազգացվում։
Իս յուրան ինքնապաշտպանության ուժերի տրամադրության տակ եղած սակավատիվ զրահագիր ուժերից մեկի հրամանատարն էր։ Եվ նա անվարան այնտեղ էր, ուր անհրաժեշտ էր իր ուժանդակությունը։ Մասնացելով Քիչենի, Սրխավենդի, Էդիլիի, Խոջալուի, Ֆեյսուլանի, Կարմիրավանի, Խրամորթի, Խանապատի պաշտպանական մարտերին, յուրը խորապես գիտակցում էր, որ տեղայնական ինքնապաշտպանության հեռանկարում Արցախը կհայտնվի կործանման եզրին։ Եվ երբ Շուշիած ագրման և դրան նախորդած մարտերում գործողության մեջ դրվեց միասնական հարմանատարության ներքո ստորաբաժանումների ղեկավարման գործընթացը, Յուրի Պողոսյանը դարձավ այդ մարտավարությունը ողջունող առաջին կամավորական դիմորներից մեկը։ Ողջունեց, բայց ավաղ չհասցրեց ընդմիջել կառնավոր բանակի հզորությամբ կերտված հաղթանակների հրշողանքը։ 1992 թվականի հունիսի 12-ին Ասկերան Նախճեոնիկ ճակատային գծում ընդհատվեց հերոս հայրենի երկրային կյանք։ Ընկերներ շատ են կորցրել, հերոսներ շատ են կորցրել, բայց Յուրի Պողոսյանը եղել է լավագույններից լավագույնը, և որպես հրամանատար, և որպես ընկեր, և որպես իրեն ընտանիքի համար ծնող։ Այսօր ինչ կատարում է, դա ոչ միայն մեզ համար է կատարում, որ մենք հիշենք, մենք հիշեցնում ենք մեր գալիք սերունդին, որպեսզի այդպիսի հերոս չէ, որ մեր ազգը դրա կարիք ունի, մեր ազգը պետք է միշտ իրեն հերոսներ ունենա, որպեսզի մենք կարողանանք պաշտպանենք մեր հողը, մեր երկիրը։ Լավագույններից լավագույնը, սրանք լուք խոսքեր չեն, այլև արածով ապրածով թրծված ճշմարտություն, որը խոստովանում է արցախյան գոյամարտի տարբեր ճակատներում հաղթանակներ կերտած և մահվան աչքերին բազում անգամ նայած մարտական հրամանատարը։ Խոստովանում է, որովհետև Յուրեի մասին լսել է ոչ թե ուրիշներից, այլև ազատամարտի առաջին իսկ օրերից նրա հետ անցել է մարտական ճանապարհ, որովհետև Յուրեի մեջ տեսել է ազնվություն և մաքրություն, տղաների մարտի առաջնորդելու աստվածաթուր կարողություն։ 1996 թվականի սեպտեմբերի 20-ին Հայաստանի Հանրապետության նախագահի, իսկ 2002 թվականի սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հրամանագրերով հայրենիքի պաշտպանության գործում մատուցած բացառիկ ծառայությունների համար Յուրի Վաղարշակի Պողոսյանին շնորհվել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոս և Արցախի հերոս բարձրագույն կոչումներ։ 2011 թվականի հունիսի 12-ից հերոսի անունն է կրում պաշտպանության բանակի առանձին վերանորոգման վերականգնողական բազը։ Պատմել հերոսի մասին նշանակում է հասանելի դարձնել իրականը։ Նշանակում է ներկայի հետ խոսել ճշմարտության լեզվով, անցյալից եկող ճշմարտության։ Յուրի Պողոսյանի պարագայի մեծ օրինաչափության պահպանումը որքանով հեշտ, այնքանով դժվար է։ Հեշտ է, քանի որ նրան ճանաչում և մեծարում հենց ինքը, ամենաիմաստուն արդարացի ժողովուրդը։ Դժվար է, քանի դեռ մարդուց մեջ ապրում է անհասանելիության զգացողությունը։ Իսկ հերոսը հասանելի է դառնում սոսկային ժամանակ, երբ ժողովրդի մեջ հասունանում և իշխում է ոչ միայն փառավորելու, այլև սեփական արարումներով հերոսի կատարած պահելու և շարունակելու ձգտումը։ Սա այն գաղափարական ելակետն է, որտեղից սկսվել է հերոսի ճանապարհը և շնորհիվ որի Արցախում փոխվել է ամառվա գույնը։ Իսկ այսօր արդեն ամառն ուրիշ է։ Այն գեղեցիկ ու հմայիչ իր արևով և ջերմությամբ, մարդկանց ազատ ու անկաշկանդ տրամադրությամբ, ծնվող ու հատնացող երեխաների զվար ձայներով, երջանկություն պարգևող արարողություններով և, իհարկե, երիտասարդներ միավորող հարսանիքներով։